ԱՄՆ-ում մարդավաճառության եւ բռնության գործերով դատապարտված հայտնի рэփեր եւ պրոդյուսեր Շոն Քոմսը, առավել հայտնի որպես P. Diddy անվամբ, Նյու Ջերսիի դաշտային բանտում իր պատժամկետը անցկացնում է համեմատաբար հանգիստ պայմաններում։ CBS News-ի փոխանցմամբ, Քոմսը աշխատում է բանտի մատուրում որպես քահանայի օգնական եւ ընդգրկվել է թմրամոլության վերականգնման ինտենսիվ ծրագրում։ Այս աշխատանքը համարվում է ամենահարմարավետներից մեկը գրասենյակային միջավայրի եւ որոշ արտոնությունների շնորհիվ։ Նրա ներկայացուցիչը հայտնել է, որ P. Diddy-ն մատուրի գրադարանում է աշխատում եւ միջավայրը նկարագրում է որպես հարգալից եւ ոգեշնչող։ Բացի դրանից, P. Diddy-ն ընդգրկվել է թմրամոլության բուժման ծրագրում, որի մասնակիցները ըստ օրենքի կարող են մինչև 1 տարով կրճատել իրենց պատժամկետը։ Նրա փաստաբանները դատարանին խնդրել էին թույլ տալ, որ Քոմսը կենտրոնանա թմրամոլության եւ զայրույթի խնդիրների հաղթահարման վրա։ Դատավճռից առաջ նա գրել էր. «Բանտը կամ քեզ կփոխի, կամ կսպանի։ Ես ընտրել եմ ապրել»։ P. Diddy-ն դատապարտվել է ավելի քան 4 տարվա ազատազրկման, մարդու առևտրի եւ բռնության գործով, որը սկանդալ առաջացրեց նրա դեմ ներկայացված բազմաթիվ վկայություններից հետո, ներառյալ սպիտակ փարթիների պատմությունները, որոնք քննարկման թեմա դարձան ողջ շոու բիզնեսում։